Հարցը նորից մոտավորապես նախորդին նման է, արդյոք ձեր գործադիր իշխանությանը հարցրել եք, ասենք վարչական շրջանի ղեկավարությանը կամ վարչական պետերին իրենց հարմար է կամ հարմար չէ, ինչքանով է ընդունելի, հա, որ ավականու օրինակ ընդդիմադիր անդամները կմեղադրեն X վարչական շրջանի ղեկավարին մի բանի մեջ այն օրերին, հա, ամսվային այն ամսվա օրերի ավականունիստին, երբ չկա հարցը պատասխան, ամեն ինչում ամբողջ մամուլը կողողվի այդ մեղադրանքով, բայց վարչական շրջանի ղեկավարը բացի սեփական Facebook-յան էջից, որը գրեթե չի է լուսաբանվում մամուլի կողմից, չի ունենա արդարանալու հնարավորություն։ Այսինքն մենք նորից դնում ենք փաստի առաջ գործադիր իշխանությանը, ընդդիմությունը ձեռնտու է, որ ասի այն ինչ ուզում է եւ լուսաբանվի, ինչպես միշտ արվում է, բայց գործադիր իշխանությունը չունի հնարավորություն պաշտպանվելու։ Այո, շնորհակալություն Տիկին Խաչատրյան, շատ ճիշտ նկատեցիք, որ հատկապես այս դրույթը շատ ավելի շահեկան է ընդդիմության համար, որ նրանք կարողանալու են ելույթներ ունենալ եւ դրանք անարձագանք թողնել, բայց ինչ որ չափով դրանք կարծում եմ անարձագանք չեն մնա, որտեվ այնուամենայնիվ նրանց թիմակիցները իդեմս իշխող խմբակցության անդամների, ինչպես նաև նիստվող քաղաքապետը կամ փող քաղաքապետը ներկայ են լինելու եւ կարողանալու են պատասխանել այդ պնդումներին, եթե այդտեղ ինչպես այդտեղ անհետ ինչ որ բաներ լինեն, հնչեցվեն, նիստվողը այնուամենայնիվ կարողանում է ինչ որ ռեպլիկ թողնել։ Եվ բացի դրանից կարծում եմ, որ ավականու անդամի ինստիտուտը շատ ավելի բարձր է, քան վարչական շրջանի ղեկավարի կամ վարչության պետի, եւ պարտադիր չի, որ իր հնչեցված մտքին պարտադիր տեղում լինի այդ վարչության պետը կամ էլ վարչական շրջանի ղեկավարը եւ անմիջապես պատասխանի նրանց։ Ես չհասկացա մի մաս հարցից, մի մասը վարչական շրջանի ղեկավարներ վարչության պետերի հետ քննարկվել է նախագիծը, թե ոչ։ Քննարկվել է քաղաքապետի հետ։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, Դավիթ Խաժակյան, լույս խմբակցություն։ Շնորհակալություն, պարոնավետության, զեկուցելիս նշեցիք, որ հարցերից հետո արձագանքելու հնարավորություն չկա։ Ես ունեմ հասկանալ, ինչ կարգավորման մասին եք խոսում, որովհետև կարծես թե այստեղ տարակարծություն կա։ Նախ ընտրում եմ այս մասը պարզաբանել ձեր զեկուցման։ Նախագծում կարծես այդպիսի հարցի շոշափում չկա։ Օրակարգային հարցերին է վերաբերվում այդ պնդումս, որ երբ որ հեղինակը որևէ նախագծի հարց է զեկուցում եւ այնուհետև ավականու անդամը հարց է տալիս զեկուցողին, դրանից հետո ավականու անդամը արձագանքելու հնարավորություն չունի։ Այսինքն ներկայիս կարգավորման, օրինակ դուք հիմա հարցրեցիք, հիմա արձագանքելու իրավունք չեք ունենա, բայց արդեն ավանդույթ է ձևավորվել, որ տրվում է հնարավորություն, որ հիմա արձագանքեք։ Դա հասկանալի է, բայց նախագծում ոչ մի բան դրա մասով չկա, նախագծում ինչ որ կա վերաբերում է բանավոր հարց ու պատասխանին, որոնք տեղի են ունենում նիստերի ավարտին, այդ ինչ կետ եք մեջ բերում։ Ոչ, առաջի կետն է, հենց 114-րդ կետի 8-րդ ենթակետում 5 րոպե բարերի փոխարինել 3 րոպե, պատասխանից հետո հարց տվողը եւ զեկուցողը իրավունք ունեն արձագանքել ոչ միայն 1-ական րոպե տևողությամբ։ Չէ, այստեղ պատասխանի համար 5 րոպեն փոխել եք 3 րոպե արձագանքը, ի՞նչ կապ ունի։ Տեսեք, չակերտը այդտեղ բացվում է, հետո վերջակետը, հետո շարունակվում է հաջորդ նախադասությունը, հետո չակերտը փակվում, այսինքն հաջորդ նախադասությունը նույնպես ավելացվում է։ Շատ լավ։ Այդ դեպքում հարցը սա վերաբերում է հենց բուն հարց ու պատասխանին։ Դուք հանդիսանում եք ավականու անդամ եւ ավականու կարեւոր գործառույթներից մեկը նիստերի ժամանակ հարցեր բարձրաձայնելն է։ Եվ որն է տրամաբանությունը, որ ավականու անդամը ինքը իր լիազորությունը վերցնում եւ կրճատում է, որն է դրա պարզաբանումը, եթե այսքան ժամանակ այդ գործիքը շատ արդյունավետ կերպով այդ թվում կամ գուցե գլխավորապես ձեր խմբակցության ներկայացուցիչների կողմից շատ լավ օգտագործվել է, ինչու եք զրկում դուք ցես, նկատի ունեմ որպես ավականու անդամ, տարին 9 անգամ հարց ու պատասխան ունենալու հնարավորությունից, այլ մեզ բոլորիս պարտադրում, որ այդ հարց ու պատասխանը լինի տարին ընդամենը 4 անգամ։ Նաև երկու դրվագով պատասխանեմ ձեր հարցին, առաջինը այն, որ
մի հատ օրինակ բերեմ, ազգային ժողովում հիմա ինչպես է տեղի ունենում, այնտեղ երբ որ կառավարության հետ հարց պատասխան է լինում, ամեն քարորիային, ամեն պատգամավոր ունենում է հարց տալու ընդամենը մեկ հնարավորություն։ Իսկ մեզ մոտ նախկինում ոնց է եղել, եղել է, որ երկու ամիսը մեկ են գնացել աշխատակազմի հետ հարց ու պատասխան, և տրամաբանորեն հետևաբար երկու հարցի հնարավորություն ունեցել ավականու անդամները։ Մենք անցած տարի դա դարձրեցինք, որպեսի ամեն ամիս մենք ունենանք հարց տալու հնարավորություն աշխատակազմին, բայց թողեցինք երկու հարց տալու հնարավորություն, այսինքն կրկնապատկեցինք փաստացի հարցերի քանակը ու ժամանակը, որը տրամադրվում է ավական անդամներին հարց տալու համար։ Ու երկրորդ դրվագն էր այն է, որ մենք արդեն մեր փորձից տեսել ենք, որ երբեմն նիստեր ենք ունենում, որոնք մինչև ժամը 10-ը, 11-ը տևում են, ու հիմա հավելյալ մեծ բաժին ավելացնելով, որը որ մտքերի փոխանակության բաժինն է, և որը նաև հնարավորություն է տալիս, որպեսի բոլորը բարձրաձայնեն իրենց հարցերը, ավական անդամները իրենց մտահոգությունները և այլն բարձրաձայնեն, այսինքն փաստացի ստացվում է, որ ավելի ընդլայնվում է հարթակը, պարզապես աշխատակազմի հետ այդ հանդիպումները կրճատվում են և երկու ամիսը մեկ են դառնում։ Եթե մեխանիկորեն ուղղակի գումարեինք այս նույն բաժինը, նոր բաժինը այն կարգավորումներին, որոնք մենք հիմա ունենք, կարող է մեր նիստերը մինչև գիշերը 11-ը, արդեն 12-ը գիշերվա 1-ը տևեին և այլն։ Ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ դուք պարզապես որպես ավականու անդամ երկար կամ շատ աշխատելու ցանկություն չունեք և այսպես գնում եք կրճատելու տրամաբանության մեջ, որովհետև հարց տալը բոլորովին մեկ բան է, ելույթներ ունենալը, մենախոսելը բոլորովին ուրիշ։ Մենք այստեղ խնդիր ունենք գործադիրին հարցեր տալու, իսկ մենախոսելու հարթակները բավականին շատ են։ Սա իմ արձագանքը պարզ։ Ես էլ սրան մի հատ էլ արձագանք եմ, որ կարծում եմ ավելի շատ այդ հարց տալու հնարավորություն վերածվել են մենախոսելուն, ու այն ժամանակ էլ, երբ որ դարձրել ենք հարց ու պատասխանը ամեն ամիս, դրա նպատակը նաև այն էր, որպեսի հնարավորություն լինի, որքան կարելի է հաճախ այստեղից խնդիրներ բարձրաձայնել և ոչ միայն բարձրաձայնել, պատասխան ակնկալելով աշխատակազմից, այլ պարզապես բարձրաձայնել։